Ահա մենք սկսում ենք, բարի երեկո։ Շատ լավ, միացեք։ Հիմա մի 2 րոպե սպասենք մեր գործընկերուհիները միանան եւ այսօր ձեզ համար շատ հետաքրքիր նյութ եմ պատրաստել ցանցային ոլորտում կարևոր գրականություններից մեկը, գրքերից մեկի վերլուծություն կանենք այսօր։ Մի 2 րոպե սպասենք, թող միանան, բարև բոլորին։ Հրավիրեք ձեր գործընկերուհիներին, ձեր թիմակիցներին։ Մենք երկար չենք սպասի, որպեսզի ժամանակը խնայենք, հույսով եմ ձայնագրությունը կմնա, հույսով եմ, չգիտեմ, մեկ-մեկ Instagram-ը որոշում է չպահպանել, այնպես որ միշտ լավ է կենթանի եթերին միանալ, լսել, դա ավելի լավ է, քան հետո դիտել ձայնագրությունը։ Բարի երեկո բոլորին։ Շատ ուրախ եմ, որ միացել եք, այսօր խոսելու ենք Անձեռոցիկի 10 դասեր գրքի մասին, Դոն Ֆալյայի գիրքն է։ Ինչպես է տրամադրությունը, ինչպես եք, որտեղից եք միացել, ինձ լավ լսում եք, եկեք գրենք, ով որտեղից է միացել եւ կապը կստուգենք, արդյոք ամեն ինչ լավ է։ Քանի որ մենք միջազգային բիզնես ենք զարգացնում, մենք միանում ենք տարբեր երկրներից, տարբեր քաղաքներից, գյուղերից, բնակության վայրը կապ չունի բիզնես զարգացնելու, աշխատելու, առաջ գնալու համար։ Եթե մեզ միացել են նորեկներ, ես շատ ուրախ եմ, որովհետև դասը հենց նորեկների համար է, իհարկե ոչ միայն նորեկների, որովհետև շատ լիդերներ նույնպես վստահ եմ կամ ուշադիր չեն եղել գրքին, կամ կրկնությունը շատ ավելի լավ կլինի, ես ինքս այս գիրքը մի քանի անգամ եմ լսել աուդիո տարբերակով, շատ հավանում եմ եւ համարում եմ, որ այն մարդը, ով որոշել է ցանցային ոլորտը ուսումնասիրել, սա առաջին գրքերից մեկն է, որ անպայման պետք է ուսումնասիրել։ Ահա, գնացին, մեր գործընկերուհիները արձագանքում են, ուրեմն ամեն ինչ շատ լավ է, ինձ լսում եք, ուրախ եմ շատ։ Երևանից, Էջմիածնից, Տաշիրից, Երևան, Արարատ, ուրա ապրեք դուք։ Շատ եմ ուրախանում, երբ մենք հնարավորություն ունենք տարբեր երկրներում բնակվելով ունենալ մեկ նպատակ, ունենալ մեկ շարժիչ ուժ եւ առաջ գնալ միասին համախմբված, դա այս նախագծում ինձ շատ է ոգևորել հենց առաջին իսկ օրվանից, երբ ես հասկացել եմ, որ հեռավորությունը չի խանգարում ինձ աճել, զարգանալ, սովորել եւ ամենակարևորը մեր հայուհիների հետ։ Դեռ չեմ կարողանում ընտելանալ եւ աշխատել այլ ազգի մարդկանց հետ, դեռ միայն հայերի հետ եմ աշխատում, չգիտեմ մի օր միգուցե այդ կոմպլեքսից կազատվեմ, բայց այս պահին ինձ հաճելի է աշխատել հայ կանանց հետ։ Վրաստանից ունենք, շատ լավ է, երեխեք բոլորի գրածները չեմ հասցնում կարդալ, բայց շատ ուրախ եմ, որ արձագանքեցիք։ Երկու բառովի մասին պատմեմ, եթե այստեղ ունենք նորեկներ, արդեն իմացաք, ես Միրզոյան Մարիամն եմ, 3 տարի ես զբաղվում եմ ցանցային բիզնեսով, շատ սիրում եմ այս նախագիծը, որովհետև այն ամբողջությամբ փոխեց իմ կյանքը, ինձ նոր շունչ տվեց, իմ մտածելակերպը ամբողջությամբ փոխվեց, ավելի դրական դարձրեց, ինչի համար, որովհետև այստեղ ես գտա հնարավորություն եւ ինքս առաջ գնալու եւ ինձ հետ առաջ տանելու շատ կանանց մայրիկների, ովքեր ցանկություն ունեն կարիերա կառուցել, լավ վաստակել, առաջ շարժվել, լավ ընկերներ ունենալ, դուրս գալ բացասական մթնոլորտից, որովհետև առանց այն էլ այսօր մեր կյանքը լի է բացասական դրվագներով, բողոքներով, դժգոհություններով, իսկ այստեղ հնարավորություն ունենք լցնել մեր կյանքը դրական էներգիայով եւ շարժվենք առաջ։ 3 տարվա ընթացքում ես բազմաթիվ ճանապարհորդություններ, դժվարություններ, հա ինչպես կարող ենք ասել, անցել եմ եւ վստահ եմ, որ այսօր այն մարդիկ, ովքեր նոր սկսում են, իրենց կթվա, թե նախագիծը բարդ է, դժվարություններ կա, բայց դա ընդհանրապես թվում է, որովհետեւ ինքը նոր ոլորտ է։ Բոլոր նրանք, ովքեր նոր են սկսել, իրենք կհասկանան ինձ, որովհետեւ մտավախություն կա, անհանգստություն կա, այս ոլորտի մասին մենք չենք սովորել նախկինում, այսինքն ոչ դպրոցում ենք սովորել,
Ոչ մեր ընտանիքներում ենք լսել այս նախագծի մասին, ոչ մեր հարևաններն են հաջողված եղել, որովհետև այն շատ երիտասարդ ոլորտ է։ Հետևաբար ինֆորմացիա չունենալով ներքին վախեր ենք մենք միշտ զգում նախագծի նկատմամբ եւ շատ դեպքերում համարձակություն չենք ունենում լսել ինչ են մեզ ասում, բացահայտել, ուսումնասիրել։ Ես խորհուրդ եմ տալիս բոլորին, եթե դեռ ոչ մի անգամ խորությամբ չեն ուսումնասիրել, անպայման գոնե մեկ անգամ լսեն, մտածեն, ինչ են իրենց առաջարկում։ Ես այս նախագծում հենց առաջին իսկ օրվանից մեծ սիրով եմ ներկայացրել բոլորին եւ այդպես է շարունակվում է ու շարունակվելու է։ Շատ եմ սիրում իմ աշխատանքը, որովհետեւ հասկանում եմ, որ մարդիկ պարզապես շատ դեպքերում դեռ պատրաստ չեն, բայց բոլորն էլ ցանկություն ունեն առաջ շարժվելու։ Պարզապես որոշակի վախեր կան, որ նրանց խանգարում են եւ սխալ պատկերացումներ։ Ահա հիմա մենք խոսելու ենք մի գրքի մասին, որի հեղինակը անցել է բազմաթիվ ճանապարհ, երկար ճանապարհ, շատ մեծ փորձ ունի, միջազգային ճանաչում ունի եւ գիրքը եւ նրա բիզնեսը, նրա հաջողությունները եւ կարեւորագույն խորհուրդներ կան այս գրքի մեջ, որոնց մասին ուզում եմ այսօր խոսենք եւ քննարկենք։ Կան այստեղ աղջիկներ, ովքեր գիրքը կարդացել են, հավանել են, կարող եք կարծիք գրել, հասկանալի է թե ոչ, ինչպիսի կարծիք ունեք, ովքեր են գիրքը կարդացել, ովքեր կարդացել են կամ լսել են, կդնեք պլյուսիկներ, ովքեր էլ չէ, եկեք դնենք մինուսիկներ։ Մենք հիմա այդ գիրքը կքննարկենք։ Ասեմ, որ աղջիկներ, նախ առաջին հերթին սկսենք նրանից, թե ցանցային բիզնեսի մասին ինչպիսի պատկերացում ունեն մարդիկ, հենց գրքում էլ է դրա մասին խոսվում։ Ինֆորմացիա կա, բայց ոչ տեղին։ Այո, հենց դասերի մասին է խոսքը։ Ահա, շատ լավ, այո, ձայնային տարբերակը շատ հարմար է։ Հրաշալի է։ Ես նույնպես կամ աուդիո տարբերակն եմ լսել, կամ վիդեո տարբերակը։ Ոչինչ, ովքեր որ չեն լսել, հիմա լսեք մեկնաբանությունը, հետո իհարկե կարող եք նաև օրիգինալը լսել։ Ես իմ տարբերակով կներկայացնեմ, մենք ունենք գործընկերուհիներ, ովքեր իրենց տարբերակով ունեն եւ տեսանյութի տեսքով եւ ներկայացնում են, ես էլ որոշեցի այս անգամ իմ տարբերակը ներկայացնել, ինչպես եմ ես հասկացել եւ ինչպես եմ ուզում ձեզ փոխանցել։ Շատ հրաշալի է։ Տեսեք, նախ ասեմ, որ ընդհանրապես ցանցային ոլորտը ինքը այսօր դարի ամենաբարձր վարձատրվող մասնագիտություններից, ոլորտներից մեկն է։ Դա ոչ թե ես եմ ասում, դա փաստերն են ասում։ Եթե դուք ուսումնասիրեք միջազգային մակարդակով, ապա կտեսնեք աշխարհում ինչքան հարուստ մարդիկ կան, հարուստ եւ հաջողակ մարդիկ, ովքեր հենց այս ոլորտի միջոցով կարճ ժամանակահատվածում հասել են լուրջ արդյունքների։ Եվ իրենց փորձը անցնում է մեզ։ Այսօր ինֆորմացիայի դարաշրջան է եւ սա որպես ինֆորմացիա դուք կարող եք գտնել շատ փաստերով, շատ հաջողակ մարդկանց անցած ճանապարհ ուսումնասիրելով եւ դուք կտեսնեք, որ այո, ցանցային ոլորտը շատ մարդկանց է դարձրել ֆինանսապես կայացած եւ հաջողակ։ Սակայն շատ դեպքերում մարդիկ ցանցային ոլորտը շփոթում են վաճառքների կամ պիրամիդաների հետ։ Մի երկու բառով ասեմ, որ ցանցային բիզնեսը կամ այն կարող ենք նաև անվանել MLM բիզնես, տարբերություն չկա։ Սա իրականում վաճառք չի ներկայացնում իրենից, չնայած վստահ եմ, ձեզանից շատերը նախկինում մտածել է, որ դա վաճառք է։ Այդպես է, չէ, կհամաձայնվեք, օրինակ ովքեր են նախկինում մտածել, որ ցանցային բիզնեսը դա վաճառք է։ Բայց ոչ, աղջիկներ, դա վաճառք չէ, որովհետև վաճառքի միջոցով հնարավոր չի հասնել այնպիսի եկամուտներ, ինչի մասին նոր ես խոսեցի։ Այսինքն ապրանք վաճառելով, օրինակ կատալոգային վաճառքի տարբերակով, հնարավոր չէ միջազգային մակարդակով բիզնեսը զարգացնել եւ հնարավոր չէ մեծ եկամուտներ ունենալ։ Օրինակ, հնարավոր չի վաստակել 1 միլիոն դրամ, 2 միլիոն դրամ, իսկ ցանցային ոլորտի միջոցով դա հնարավոր է։ Դրա համար, եթե դուք ստացել եք կամ հիմա ովքեր որ ինձ լսում են եւ ստանում են առաջարկներ, եթե դուք ստանում եք միջազգային բիզնես զարգացնելու առաջարկ, ապա հավատացեք, դա վաճառքը չէ։ Վաճառքով ինչ կարելի է անել։ Կարելի է շրջապատի մարդկանց առաջարկել ապրանքը, որը որ ձեր ձեռքում է, այսպես ասած, հա, եւ վաճառել։
արդյունքում ստանալ տոկոսային տարբերություն եւ այս պարագայում ինչքան է մարդը հնարավոր ֆիզիկապես ինչքան հնարավորություն ունի ապրանք վաճառելու բնականաբար չի կարող չէ վաճառել 1 միլիոն 2 միլիոն 5 միլիոն դրամի ապրանք իսկ ցանցային բիզնեսը դա սիստեմա է դա համակարգ է որը ստեղծում է օգտվողների բազա օգտվողների թիմ եւ ոչ թե մենք ենք ապրանքը վաճառում այլ մենք ստեղծում ենք ապրանքաշրջանառություն տարբեր երկրներում այս երկուսը տարբեր հասկացություններ են եւ նրանց արդյունքը բոլորովին տարբեր է քիչ հետո մենք դա կհասկանանք ինչպես է լինում իսկ մյուսը որը բացասական վերաբերմունքի պատճառ է դառնում դա շատերին թվում է որ ցանցային ոլորտը դա պիրամիդա է այս տարբերակի մասին լսել եք եթե չեք լսել կլսեք ովքեր որ սկսնակներ են նրանք շատ կլսեն կարծիքներ որ դա պիրամիդա է ասեմ որ առաջին հայացքից նմանություն միգուցե կա բայց իրականում բոլորովին տարբեր հասկացություններ են որովհետև ցանցային բիզնեսը բոլորովին հակառակ տարբերակն է օրինակ ինձ համար պիրամիդան ավելի շատ մեր ավանդական մեր իմացած համակարգն է աշխատանքի մասնավոր կլինի թե պետական որտեղ կա պաշտոն կան ներքևում աշխատողներ հա դա ավելի շատ է նման պիրամիդայի օրինակ վերցնենք ցանկացած գործարան վերցնենք դպրոցի համակարգ հիվանդանոցի համակարգ այսինքն համակարգ որտեղ կա տնօրեն այսինքն կա վերադաս եւ այսպես աստիճանաբար իջնում ենք ներքև չէ եւ սա ավելի շատ է նման պիրամիդայի բուրգի որովհետեւ վերևի մարդիկ նրանք բարձր են գտնվում շատ են վաստակում չէ իսկ ներքևի աշխատակիցները չունեն հնարավորություն բարձրանալու վերև անգամ շատ ցանկության դեպքում օրինակ մի հաստատությունը կարող է ունենալ մեկ տնօրեն չէ իսկ ցանցային բիզնեսում բոլորովին հակառակ պատկերն է այստեղ յուրաքանչյուրը ունի հնարավորություն աճելու այնքան ինչքան որ ինքը ցանկանում է այսինքն այստեղ չկա սահմանափակումներ այստեղ բոլորը հնարավորություն ունեն աճելու բոլորը հնարավորություն են զարգանալու կախված իրենց կատարած աշխատանքից այնպես որ դա միայն առաջի հայացքից է նման սիրելի ընկերներ եթե ձեզ դուք կլսեք նմանատիպ կարծիք ապա եկեք մտածեք նոր իրենց պատասխան տվեք կամ օգնեք իրենց հասկանալ որ պիրամիդաները դրանք անօրինական գործունեություններ են եւ հենց դուք առաջինը պետքա խորհուրդ տաք հեռու մնալ պիրամիդաներից ես ինքս առաջին հերթին խորհուրդ եմ տալիս հեռու մնալ այո կան ֆինանսական պիրամիդաներ խոսքս մեր ավանդական իմացած աշխատանքի ոլորտի մասին չէ կան նաև ֆինանսական պիրամիդաներ որոնք շփոթում են ցանցային մարքեթինգի հետ դրա համար եթե մենք մի փոքր ուշադիր լինենք ապա շփոթելու խնդիր չենք ունենա որովհետև ցանցային ոլորտում կա ապրանք կա ֆիրմա որն արտադրում է այդ ապրանքը այդ ֆիրման պետք է լինի օրինական պետական գրանցված եւ նրան պետք են գործընկերներ միասին բիզնեսը զարգացնելու համար այսինքն մենք որպես բիզնես պարտներներ ֆիրմայի հետ համագործակցում ենք հիմա եկեք հասկանանք ինչպիսի 10 կարևոր դասեր է մեզ առաջարկվում գրքում ասեմ ինչու է այն կոչվում անձեռոցիկի 10 դասեր քանի որ երբ այս նախագիծը բիզնես տեսակը որպես այդպեսին սկսել է զարգանալ այն ժամանակ մարդիկ հանդիպումներ են փնտրել, հա, կազմակերպել են հանդիպումներ ռեստորաններում, սրճարաններում եւ նրանց ձեռքի տակ եղած թուղթը եղել է անձեռոցիկը, որը որ սրճարաններում կա եւ իրենց գրպանի գրիչը։ Եվ այսպես ամբողջ բիզնեսի պրեզենտացիան հնարավոր է եղել ներկայացնել այդ անձեռոցիկների վրա։ Դրա համար կոչվել է անձեռոցիկի 10 դասեր։ Եվ այսպես երեխեք, ինչի մասին է ուրեմն գիրքը։ Առաջին հերթին Առաջին դասը մեզ ցույց է տալիս, թե ինչպես է հնարավոր ստեղծել ցանց, ինչպես է հնարավոր ստեղծել թիմ, գործընկերական թիմ, որտեղ մեկ հոգու հետ աշխատանքը լիքը տարբերություն առաջ բերում, հա, ես ճիշտն ասած ես համար գրեցի, որովհետև իմ գրատախտակը ոնց որ այն չէ, թղթի վրա եմ գրել, հիմա ես ձեզ ցույց կտամ։ Ուրեմն տեսեք, սովորաբար ցանցային մարքեթինգի իմաստը այն է, որ մենք ինքներս օգտվենք ֆիրմայի պրոդուկտից եւ հրավիրենք նոր մարդկանց նույնպես օգտվելու։ Եվ եթե մենք օրինակ սկսենք հրավիրել երկուական հոգի, այստեղ երկու թվի մասին է ասվում, տեսեք, ես այստեղ թղթի վրա եմ գրել, մի փոքր մոտիկ պահեմ, տեսեք, երևում է, թե թարս է երևում։ Հիմա ես ես կբացատրեմ ինչի մասին է խոսքը։
Տեսեք, ուրեմն գրքի մեջ բացատրում է, եթե մենք հրավիրենք 2 հոգի, ովքեր մեզ նման կլինեն, այսինքն կօգտվեն ֆիրմայի պրոդուկտից եւ նույնպես մեզ նման կհրավիրեն 2 մարդ։ 2 հոգի կհրավիրի 2 հոգի։ Արդյունքում կստացվի, որ մենք կունենանք 4 հոգի թիմում։ Եվ եթե մենք 4 հոգով արդեն հրավիրենք 2-ական հոգի, 4-ը կստանա 8, չէ։ 8-ը 2 հոգի կստանա 16։ Այսինքն արդյունքում մենք երրորդ գծում կունենանք 16 գործընկեր։ Եթե մենք ընդհանրապես գտնենք 2 հոգի, ովքեր մեզ նման կանեն այն գործողությունը, ինչը որ մենք օգտվել ֆիրմայից եւ հրավիրել նոր մարդկանց։ Երկուսի պրոգրեսիվ կաճ է, չէ։ Հիմա պատկերացրեք, որ երկուսի փոխարեն հրավիրում ենք 3 հոգու։ Այսինքն հրավիրում ենք 3 հոգու եւ նույնը սովորացնում ենք 3 հոգու։ Այստեղ 2 էր, այստեղ 3։ Նույն գծում, այսինքն երրորդ գծում մենք այստեղ ունենում ենք 81 գործընկեր։ Տեսեք տարբերությունը, 1 հոգու տարբերությունը ինչպիսի մեծ տարբերություն բերեց։ Արդյունքում մենք ընդհանրապես 1 հոգի ենք ավել հրավիրում, յուրաքանչյուրս 1 հոգի ենք ավել հրավիրում, բայց վերջնականը, իհարկե սա վերջնականը չի, գնալով բնականաբար ավելի մեծ է լինելու տարբերությունը, որտեղ այստեղ արդեն 81-ն է հրավիրելու 3 հոգի, չէ, եւ այստեղ 16-ը 3։ Բայց արդյունքում տարբերությունը մեծ է։ Սա ինչ է նշանակում։ Այսինքն այստեղ թիմը բավականին մեծ է եւ այստեղ շրջանառությունը բավականին մեծ է։ Հետևաբար մենք ավելի շատ եկամուտներ կարող ենք ստանալ ընդհանրապես 1 հոգի ավել հրավիրելով։ Հիմա պատկերացրեք, եթե մենք եւս 1 հոգի ավել հրավիրենք, այսինքն հրավիրենք 4 հոգի։ Նույն սկզբունքով աղջիկներ մենք ունենալու ենք արդեն բավականին մեծ մարդկանց թիվ, չէ, այս դեպքում տեսեք ինչքան է տարբերությունը լինելու։ Մենք արդեն ունենք 256 հոգի, ընդհանրապես 2 հոգի ավել հրավիրելով առաջինի նկատմամբ։ Այսինքն այստեղ 2-ը մեզ բերեց 16 բիզնես պարտնյոր, այստեղ 4-ը մեզ բերեց 256 բիզնես պարտնյոր։ Սա եկամուտ է, ինչու, որովհետև այսքան մարդ կրկնել են մեզ եւ ստեղծվել է այսքան մեծ շրջանառություն։ Հիմա պատկերացրեք, որ հրավիրենք 5 հոգու։ Եվ իդեպ ասեմ, 5-ը ամենալավագույն տարբերակն է բավականին մեծ եկամուտներ ձեռք բերելու համար եւ ավելի հեշտ է աշխատել։ Այսինքն 5 թիվը, այսպես ասած, գրքում հաճախ է հնչում, ինչու, որովհետեւ սա շատ լավ տարբերակ է մեծ եկամուտներ ունենալու համար։ Այսինքն եթե մենք հրավիրենք 5-ական մարդ եւ սովորեցնենք նույնը, այս դեպքում մենք արդեն ունենք 625 հոգի մեր թիմում։ Պատեսեք տարբերությունը։ 2 հոգի հրավիրելով 16, երրորդ գծում 5 հոգի հրավիրելով 625։ Սա արդեն բավականին մեծ եկամուտ է։ Տեսեք, ինչի համար է այս թվային տարբերություններն ու համեմատությունները, որովհետեւ մենք հասկանանք, որ մեր աշխատանքն է հրավիրել մարդկանց եւ նույնը սովորեցնել։ Եվ եթե մենք ճիշտ պահենք այդ բալանսը, մեր նման մարդկանց գտնելով նույնը սովորեցնենք, բավականին մեծ աճ ենք ունենալու, հետեւաբար մեծ եկամուտներ։ Եվ ինչպես գրքում է ասում, եթե մենք ունենանք 5 բիզնես պարտնյորներ եւ այս սիստեմայով աշխատենք, մենք կլինենք բացարձակապես կայացած հարուստ բիզնես գործարար մարդիկ եւ կարող ենք վայելել արդեն մեր բիզնեսի պտուղները։ Սա փոքրիկ եկամուտների մասին չի, սա բավականին մեծ եկամուտների մասին է։ Իհարկե կարելի է եւ շարունակել աշխատել բնականաբար։ Սա առաջին դասն է եւ այստեղից մենք հետեւություն պետք է անենք, որ մեր աշխատանքի իմաստն է այդպիսի ցանց ստեղծել, հրավիրել մարդկանց եւ նույնը սովորեցնել նրանց։ Իսկ 5-ը լավագույն տարբերակն է։ Եվ հիշեք աղջիկները, որ սա թիմային աշխատանք է, այսինքն այդ ամբողջը թիմով է կազմակերպվում, մեկս մյուսին օգնելով։ Այո, շատ լավ մեթոդ է սա, եթե ճիշտ օգտագործենք։ Երկրորդ դասը, աղջիկներ, կոչվում է սկսնակ բիզնեսմենի սինդրոմ։ Ինչ է սա նշանակում։ Երբ նորեկները գալիս են բիզնես, ինչպես են աշխատում շատ լիդերներ, հա, հրավիրում են իրենց թիմ մարդկանց, սովորեցնում են մի գործողություն եւ այստեղ այլևս չեն շարունակում նրա այդ համագործակցությունը եւ հրավիրում են էլի մարդկանց։ Այսինքն պատկերացրեք, ես եկել եմ նախագիծ, հրավիրել եմ օրինակ Անահիտին հրավիրել եմ բիզնես, իրեն սովորացրել եմ, ինչ որ ես անում եմ եւ վերջանցել եմ մյուս մարդուն։ Եվ Անահիտը չգիտի ինչ պիտի անի։ Լավ, ինքը սովորեց պատվեր անել, բայց այստեղ շատ կարեւոր է, որպեսզի մենք մեր հրավիրած մարդուն սովորացնենք այն, ինչ որ մենք ենք անում։
Այսինքն չպետք է հրավիրել մարդկանց եւ բաց թողնել նրանց, այսինքն հրավիրել, գրանցել եւ թողնել։ Շատերի մոտ դա հիասթափության պատճառ է դառնում եւ հեռանում են բիզնեսից։ Վստահ եմ նմանատիպ դեպքերի շատ եք հանդիպել, երբ մարդիկ գրանցել են, գրանցվել են, նրանց ասել են եկեք պատվեր արեք, պատվեր արել են ու դրանից հետո չգիտեն ինչ անեն այլևս։ Այո, իրենք սովորել են պատվեր անել։ Շատ դեպքեր են լինում, որ այսպես մարդկանց հենց թվում էր դա էր, այսինքն գրանցվեցին, պատվեր արեցին եւ սա բիզնես է։ Արդյունքում ոչինչ չեն կարողանում անել եւ գնում է հիասթափության շրջանը եւ նրանք դուրս են գալիս բիզնեսից։ Իրականում պետք է որպես սկսնակներ, նրանք ովքեր սկսում են բիզնեսը, այնինչ իրենք կարողանում են անել, սովորեցնեն իրենց թիմին։ Օրինակ հիմա ես ձեզ բացատրեմ Տեսեք աղջիկներ, պատկերացրեք, սա դուք եք, եկել եք բիզնես, հրավիրել եք ձեր գործընկերուհուն, ասենք Անահիտին եք հրավիրել։ Եվ Անահիտին պետք է սովորացնեք անել այն, ինչ որ դուք եք անում եւ հրավիրել օրինակ Վարդիթերին։ Եվ նրան նույնպես սովորացնել հրավիրել հաջորդ մարդուն եւ նույնը սովորացնել։ Ամենակիչը 3 օղակ ձեզանից ներքև 3 օղակ սովորացնեք, այսինքն դուք ունենաք այստեղ 3 բիզնես պարտնյոր, նոր դրանից հետո անցնել առաջ։ Այս դեպքում մենք ունենում ենք ամուր բիզնես, որովհետև մեզ 3 հոգի կրկնում է։ Եվ թե մենք ունեցանք այս 3-ը, ապա մեր բիզնեսը աճում է, որովհետև այստեղ արդեն շարունակում են այս լիդերները, նույնը իրենք անելով։ Յուրաքանչյուրը, եթե ունենա իր 3-ին մեկ գծի մեջ, նրա բիզնեսը ամուր կաճի, եւ նա արդեն կհասկանա աշխատանքի իմաստը որն է եւ կտեսնի իր աչքով ինչպես է իր բիզնեսը զարգանում։ Սա շատ լավ մեթոդ է, երբ մենք ոչ թե միայնակ աշխատում ենք ու բոլորին գրանցում ենք մեր անվան տակ, այլ մարդկանց օգնում ենք եւ սովորացնում ենք։ Իհարկե նաստավնիկները ձեզ, ովքեր սկսնակներ են, այս ամենը կբացատրեն, կօգնեն եւ կսովորեցնեն, որպեսզի դուք նրանց կրկնեք։ Այսինքն ստացվում է սա դուպլիկացիա է։ Եթե մենք կարողանանք սովորեցնել մեզ դուպլիկացիա անել, ուրեմն մեր բիզնեսը հաջողված է։ Երրորդ դասի մասին եմ ուզում խոսել։ Սա ուրեմն ինչն է, 4 բան կա, որ անպայման պետք է բիզնեսում հասկանալ եւ գործի դնել, հա, 4 կարևոր կետեր, որոնք անպայման պետք է բիզնեսում անել։ Գիտեք, այստեղ հեղինակը համեմատություն է տանում մեքենա վարելու հետ։ Հիմա եկեք մենք էլ այդ պահը պատկերացնենք, հա, մենք բոլորս եկեք պատկերացնենք, եթե մենք մի քաղաքից մեկ այլ քաղաք պետք է գնանք մեքենայով։ Առաջին բանը ինչ պետք է անենք։ Այ ովքեր որ գիրքը կարդացել են, ասեք երեխեք, ինչ պիտի անենք առաջինը։ Ահա, շատ ուրախ եմ։ Տեսեք, առաջին բանը դա նախ պետք է նստել մեքենայի ղեկին, չէ՞։ Նստել մեքենայի ղեկին եւ բռնել ղեկը ու պատրաստվել այն վարել ու գործի գցել եւ առաջ շարժվել։ Առաջին գործողությունը դա է։ Երկրորդ գործողությունը ինչ պետք է անել։ Այո, նստենք եւ միացնենք մեքենայի շարժիչը։ Երկրորդը մենք պետք է ունենանք բենզին։ Եթե չունենանք բենզին, ապա մենք երկար ճանապարհ չենք կարող գնալ։ Այո, պետք է լիցքավորենք։ Հետո ինչ պետք է անենք շարժվելուց հետո մենք պետք է սկսենք արագությունը մեծացնել, չէ՞։ Ահա, մենք պետք է մեծացնենք արագությունը եւ հասնենք նպատակակետին։ Հիմա սա ինչ կապ ուներ մեր բիզնեսի հետ։ Եկեք հասկանանք այս համեմատությունը ինչքանով կապ ուներ մեր բիզնեսի հետ։ Առաջինը, երբ մենք նստում ենք մեքենայի մեջ եւ պատրաստվում ենք տեղից շարժվել, դա մենք ընտրում ենք ֆիրմա։ Ցանցային ոլորտում այդ մեքենան, որը նստեցինք, դա այն ֆիրման է, որը ընտրել ենք։ Իրականում ընկերություններ շատ կան եւ մենք պետք է ընտրենք այն մեքենան, այն ընկերությունը, որը մեզ հարմար է։ Այս պահին ես համագործակցում եմ եւ ձեզանից շատերը Faberlic ընկերության հետ։ Իդեպ ասեմ, դա մեկ այլ թեմա է, ինչու հենց Faberlic, անպայման այդ մասով էլ կհանդիպենք։ Տեսեք, երկրորդը բենզինը, դա մեր ապրանքն է։ Այսինքն մենք ընթացքում պետք է օգտվենք պրոդուկտից։ Առանց պրոդուկտից օգտվելու հնարավոր չի լինի շարժվել առաջ։ Սա շատ կարևոր կետ է։ Տեսեք, այս ամեն ինչը մենք ուղղակի պիտի հասկանանք, որ մեզ համար ընտրեցինք ֆիրման, հաջորդ քայլը պրոդուկտից օգտվելն է։ Դա մեր բենզինն է։
Հետո պետք է արագությունը մեծացնենք։ Այսինքն, ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մենք պետք է ստեղծենք թիմ։ Այսինքն մեր արագությունը կմեծանա, եթե մենք մեծացնենք մեր թիմը, սկսում ենք գտնել մարդկանց, հրավիրել եւ իրենց նույնը սովորեցնելու մեծացնել։ Այսինքն աստիճանաբար արագությունը մեծացնում ենք, հա, սկզբում առաջինը մենք դեռ մենակ ենք, հետո մեր հաջորդ 5-ն է գալիս երկրորդում, հետո գալիս է մեր 5-ի 5-ը, հետո գալիս է 5-ի 5-ի 5-ը եւ արդեն մենք մեծ թիմով առաջ ենք գնում։ Եվ վերջում հաջորդ կետը որն է, որ մենք բոլորս պետք է օգտվենք պրոդուկտից եւ բոլորս նպատակով հասնենք մեր ուզած կետին։ Այսինքն, եթե մենք ունենք նպատակ, օրինակ, տնօրենի ստատուս ունենալ, մենք բոլորս պետք է օգտվենք ֆիրմայի պրոդուկտից եւ միասին պիտի հասնենք այդ կետին։ Նոր դրանից հետո արդեն յուրաքանչյուրը կշարունակի իր ճանապարհը իր նպատակներով։ Այսինքն, մենք մեր 5-ի հետ պիտի հասնենք մեր ուզած կետին։ Նաստավնիկը չի կարող մենակ դա անել, մենակ գնալ առաջ։ Եթե դուք այսօր ինչ-որ մեկի կողմից հրավիրվել եք բիզնես եւ դուք ունեք նաստավնիկ, ձեր նաստավնիկի նպատակն է ձեզ իր հետ այդ մեքենայով հասցնել նշանակետին, հասցնել ձեր նպատակին, այսինքն։ Եթե դուք նաստավնիկի հետ միասին այդ մեքենայի մեջ եք, միասին գնում եք, ապա դուք միասին պիտի հասնեք ձեր նպատակին։ Էնպես որ աղջիկներ ջան, այս բիզնեսի սկզբունքներից մեկը այն է, որ այստեղ կա թիմային պատժ, կա թիմային օգնություն եւ ձեր հրավիրող մարդիկ պատրաստ են օգնել, աջակցել, որպեսզի դուք հասնեք առաջ, գնաք առաջ։ Եվ ձեզ մի բան ասեմ, տեսեք երեխեք, գիտեք ովքեր են այն 5 մարդիկ, ովքեր կասեն, չէ՞ որ բիզնեսում շատ մարդիկ են գալիս, իսկ ինչ կասեք, 5-ը ով է, ովքեր են 5-ը։ Այ հիմա հաջորդ դասը, որ մենք քննարկենք, ես կուզեմ լսել ձեզանից ովքեր են այն 5 հոգիները։ Չորրորդ դասը, ուրեմն պետք է ամուր հիմք ստեղծենք։ Այս դասում ամուր հիմք ունենալու մասին է խոսքը եւ համեմատությունը շենք կառուցելու հետ է տարվում, շատ եմ սիրում, այս կետը շատ եմ սիրում, ես առաջին իսկ օրվանից բիզնեսում չեմ ունեցել հիասթափության պահեր, ինչու, որովհետեւ այս կետը շատ պարզ եմ պատկերացրել, ուզում եմ որ դուք էլ պարզ պատկերացնեք, որովհետև ինչ է տեղի ունենում սկզբնական շրջանում, երբ մարդիկ շենք են կառուցում։ Այկան ձեր մեջ մարդիկ, ովքեր սեփական տուն են կառուցել կամ գիտեն ինչպես են բարձրահարկ շենքերը կառուցվում։ Պատկերացրեք, մենք պետք է բարձրահարկ շենք կառուցենք։ Ինչ է պետք անել դրա համար առաջին հերթին։ Ինչ հրաշալի աղջիկներ, մեկում է ձեր նամակները կարողանում եմ կարդալ, ուրախացա, որ նպատակասլաց աղջիկներ են մեզ միացել։ Տեսեք աղջիկներ ջան, ուրեմն ինչ է պետք, հիմքն է պետք, հիմքը պետք է ամուր լինել եւ այդ հիմքը սկզբում ներքև է իջնում։ Այսինքն տուն կառուցելու համար, հատկապես բարձրահարկ շենք կառուցելու համար, պետք է հիմքը ներքևում բավականին խորը լինի ամուր հիմք տալու համար, հիմքը պետք է ամուր լինի։ Դրա համար ինչ է, սկզբնական շրջանում աշխատանքներ են տարվում, որոնք չեն երևում։ Եվ դա նորեկների համար ինչին է նման, երբ նորեկը գրանցվում է նախագծում եւ սկսում է ուսումնասիրել, պատկերացրեք դա նման է, երբ մենք սկսել ենք տուն կառուցել, երկրորդ օրը տեսնենք պատերը, բայց նույն process-ը այստեղ է լինում, նորեկները ուզում են երկրորդ օրը տեսնեն պատերը, այսինքն նրանք գրանցվեցին եւ առանց հիմքի ուզում են անմիջապես տեսնեն արդյունքը։ Ցավոք այդպես չի լինում, ընդհանրապես չի լինում, մեր բիզնեսը նման է այդ շենք կառուցելուն։ Սկզբում արդյունքը չի երևում, որովհետև մենք սովորում ենք, մենք վերցնում ենք ինֆորմացիա, մենք պրակտիկա ենք անցնում։ Ուզում եմ, որպեսզի բոլորդ պատկերացնեք, այս բիզնեսը ուղղակի չեն գալիս մեկ օրում ու դառնում պրոֆեսիոնալ, ինչպես բոլոր տեղերում։ Այդ ձեզանից հիմա յուրաքանչյուրը ինչ-որ մասնագիտություն ունի, չէ՞, կամ ինչ-որ գործ է սովորել անել, անգամ ճաշ պատրաստելը մեկ օրվա բան չի եղել։ Մեծամասնությունը տնային տնտեսուհիներ են, իհարկե ունենք նաև երիտասարդ աղջիկներ, բայց եկեք մի պահ պատկերացրեք, երբ դուք առաջին անգամ ինչ-որ աշխատանք պետք է կատարեք կամ մասնագիտություն սովորեք։ Արդյոք դա լինում է 1-2 օրվա մեջ, բնականաբար ոչ, չէ, դրա համար ժամանակ է պետք։ Ցանցային բիզնեսում նույնպես ժամանակ է պետք, սիրելի ընկերներ,
Ես ձեզ ասեմ, մոտավորապես 2-ից 6 ամիս պետք է, որպեսզի դուք հմտանաք, դուք հասկանաք աշխատանքի իմաստը, փորձ ձեռք բերեք եւ արդեն կարողանաք պրոֆեսիոնալ դառնալ։ Այդ ընթացքում հիմքը կառուցվում է, այսինքն դրանից հետո սկսվում է արդեն շենքը բարձրանալ եւ դուք արդեն տեսնում եք արդյունքը։ Ինչ է տեղի ունենում եւ գրքի մեջ է ասում եւ դուք հաստատ այս խնդրին առնչված կլինեն շատերը, երբ մարդը նոր սկսում է բիզնես, ենթադրենք մեկ շաբաթ է, հա, եւ իր ծանոթն ասում է ինչով ես զբաղվում, ասում է օй ցանցային ոլորտում եմ, հա, ինչ արդյունք ունես, ինչքան ես վաստակում, ուր ես հասել, ինչ որ մեծ արդյունքների են սպասում եւ այս մեր սկսնակը մի տեսակ է լինում, որ ինքը դեռ նյութական, հա, դեռ շոշափելի արդյունք չունի եւ մտածում է, վայ, ես այսքան ժամանակ նախագծում եմ։ Տեսեք, սիրելի ընկերներ, երբ դուք ասում եք ես աշխատում եմ, ասեք այն ժամանակահատվածը եւ դուք իրոք սկսել եք արդեն աշխատել, ոչ թե գրանցման պահին, որովհետեւ դուք գրանցվել եք։ Այդ տեսեք, օրինակ, երբ ես գրանցվել եմ, ինձ երբ հաճախ ասում են դու երբ ես սկսել աշխատել։ Ես գրանցվել եմ, հա, սկզբում պատվեր եմ արել, սկսել եմ ուսումնասիրել, բայց ես դեռ չեմ աշխատել։ Ես դեռ ուսումնասիրում, ես ուզում հասկանամ ուր եմ եկել, սա ինչ է իրենից ներկայացնում։ Փորձեր եմ արել հրավիրել մարդկանց, այնպես է եղել, որ չի ստացվել, բոլորի մոտ է այդպես չէ, սկզբնական շրջանը ոնց կարող է միանգամից ստացվի։ Ինձ մոտ էլ միանգամից չի ստացվել, բոլորի մոտ էլ այդպես է։ Միանգամից չի կարող ստացվել։ Հա, հնարավոր է 1-2 ծանոթ ուղղակի գրանցել, բայց վստահ եմ այն 5 ոսկիները դեռ այստեղ չեն, այսպես ասած, որովհետև մենք դեռ սկսնակ ենք։ Ու լավագույն դեպքում կարող է այդպես է լինել, բայց ասածս ինչն է, աղջիկներ, որ այդ սկզբնական շրջանը դեռ աշխատել չէ։ Դեռ մենք սովորում ենք, դեռ ուսումնասիրում ենք, լիքը հարցեր ունենք, մեր նաստավնիկին շատ հարցեր ենք տալիս, հա, անընդհատ խոսում ենք, պատմում ենք, բայց դա դեռ աշխատանքը չի, ինչու, որովհետև մենք հմտանում ենք, նույնը շենքի կառուցելու նման։ Այնպես որ սիրելի ընկերներ, ռեալ նայեք, պարզ հասկացեք, որ դուք պետք է ստանաք ինֆորմացիա, պետք է պրակտիկա անցնեք, որից հետո արդեն աստիճանաբար կհմտանաք, ինչպես բոլոր ոլորտներում։ Բժիշկներ կլինեն, մանկավարժներ կլինեն, հիմա ինչ տարբեր մասնագիտություններ ունեցող մարդիկ այստեղ կլինեն, բոլորն էլ աստիճանաբար են դարձել իրենց գործում վարպետ, իրենց գործում մասնագետ։ Այնպես որ ցանցային ոլորտում նույնպես այդպես է։ Так, մյուս դասը, 5-րդ դասը, սա շատ եմ սիրում այս դասը, նավակների մասին է այս դասը։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Տեսեք, սիրելի նորեկներ, լիդերներ, ինչ է տեղի ունենում, երբ մենք բիզնեսում սկսում ենք աշխատել, հա։ Երբ մենք սկսում ենք հրավիրել մարդկանց, մենք հանդիպում ենք 3 տեսակ մարդկանց։ Եվ այստեղ գրքի մեջ հեղինակը այս 3 տեսակ մարդկանց համեմատում է 3 տեսակ նավերի հետ, որոնք ծովի մեջ լողում են։ Նավերից առաջինը ոսկով է լցված, ոսկի նավերն են, երկրորդը արծաթե նավերն են եւ երրորդը դատարկ նավերն են։ Ինչ է սա նշանակում, հա։ Ուրեմն ոսկի նավակները նրանք այն մարդիկ են, ովքեր ի սկզբանե լիդեր են, ի սկզբանե հասկանում են ինչ են ուզում, ունեն նպատակ եւ պատրաստ են աշխատել հենց ամենասկզբից։ Ես ուրախ եմ, որ իմ թիմում հաճախակի հանդիպում են այսպիսի ոսկի մարդիկ, ոսկի լիդերներ, որոնք հենց ի սկզբանե հասկանում են ինչ է իրենց պետք եւ ուր իրենք կարող են շարժվել։ Երկրորդը արծաթները, նրանք այն մարդիկ են, ովքեր տատանվում են, նրանք կարող են լինել երկուսից էլ, այսինքն արդեն իրենցից է կախված ընթացքն է ցույց տալիս, իրենք ոսկի կդառնան, կաշխատեն իրենց վրա, թե իրենք ավելի շատ դատարկի կողմը կգնան եւ կմնան իրենց կոմֆորտ զոնայում եւ չեն պայքարի, չեն ցանկանա դառնալ ոսկի, հա, այսինքն արծաթներին ժամանակը ցույց կտա, իրենք ով կդառնան, իրենք դեռ կասկածների, վախերի մեջ են։ Երրորդ տեսակը դատարկները, նրանք այն մարդիկ են, ովքեր ցանկություն չունեն, ովքեր միշտ բողոքում են, միշտ դժգոհում են, երբեք նոր ինֆորմացիայի նկատմամբ դրական չեն, բաց չեն, հա չեն ցանկանում ոչինչ լսել, այսպես ասած խուլ եւ կույր են, այսպիսի մարդիկ մեզ բիզնեսում հարկավոր չեն, իրենց պետք է շուտ բաց թողնել, որովհետեւ իրենք ավելի շուտ մեզ իրենց հետ կխորտակեն։ Ծովում ավելի շուտ մենք եթե մնանք իրենց հետ, մենք ավելի շուտ կխորտակվենք։ Մենք պետք է առաջին հերթին ուշադրություն դարձնենք ոսկի նավերին։ Այո, աղջիկներ, շատ դեպքերում մարդիկ մտածում են, եթե իրենք դատարկ են, պետք է իրենց վրա շատ էներգիա ծախսել, բայց ասեմ, որ ոչ,
որովհետև բացական մարդկանց հետ աշխատելը հակառակ էֆեկտն է տալիս եւ մենք ավելի ենք դառնում նրանց նման, իսկ ոսկիների հետ մենք առաջ ենք գնում եւ հենց իրենց ենք օգնում առաջ գնալ եւ մենք ենք առաջ գնում։ Այսինքն մեզ պետք են ոսկիները, իհարկե նաեւ արծաթները, եթե նրանք գնում են դեպի ոսկու կողմը։ Ինչպես պետք է տարբերենք, ինչից հասկանանք, ովքեր են ոսկիները։ Այ ինչ եք կարծում աղջիկներ, ինչպիսի հատկանիշներ ունեն ոսկիները։ Երբ դուք հայտնվում եք խոսակցության մեջ, հա, կամ ձեր թիմ գալիս են նոր մարդիկ, այ ինչպես եք հասկանում իրենք որ տեսակի մեջ են։ Կարող եք երեխեք գրել մի քանի հատկանիշ, եկեք տեսնենք ով ինչպես է պատկերացնում ոսկիներին։ Համաձայն եմ Լիլ ջան։ Ահա, խմում են մեր էներգիան։ Երևի խմում են մեր էներգիան հարցերի միջոցով, չէ, որովհետև դրական տարբերակը նկատի ունեք։ Ահա չեն նվում, համբերատար են, ռիսկով են, աշխատում են, նպատակ ունեն, հենց առաջին օրվանից հետաքրքրվում են, ահա հարցեր են տալիս, նպատակասլաց են, լավատես են, շատ ճիշտ եք, նպատակասլաց են, նպատակ ունեն, չտառը չկա, համառ աշխատասեր, վախ Մարջան էստեղ է, շատ ուրախ եմ։ Հիմա տեսեք աղջիկներ, այո, դուք ճիշտ եք, ոյ, այստեղ գրքի մեջ էլ մի քանի հատկանիշներ կա, որոնց մասին հիմա ձեզ կասեմ։ Առաջին նրանք սիրում են սովորել, հենց սկզբից նրանք հետաքրքրվում են, սիրում են տեսանյութեր դիտել, գրքեր կարդալ, հարցեր տալ, նրանք պատրաստ են վերցնել օգնություն, ստանալ օգնություն, այսինքն դիմում են նաստավնիկին, օգնիր սա անեմ, օգնիր նա անեմ, դա շատ լավ հատկանիշ է։ Երբեմն մեր գործընկերուհիները ամաչում են կամ վախենում են։ Ես ձեզ հիմա ասեմ, նման բան չկա։ Երբեք մի ամաչեք հարցեր տալու։ Հիշեք, որ լիդերական հատկանիշ է օգնություն ընդունելը նաստավնիկից։ Դա շատ կարևոր հատկանիշ է, շատ շատերը ինքնուրույն են ուզում անել։ Այ հենց հիմա ես ունեմ գործընկերուհիներ եւ երբ հարցնում եմ ինչով օգնեմ, ինչ անենք, ասում եմ ես մենակ աշխատում եմ։ Իրականում մենակ հնարավոր չէ։ Շատ ժամանակ կպահանջի, ոչ թե ընդհանրապես հնարավոր չէ, այլ նաստավնիկը նրա համար է, որ իր փորձը ձեզ արդեն փոխանցի եւ այն սխալները, որ կրկն արել է նաստավնիկը, դուք չանեք, արդեն օգնի ձեզ, որ դուք այդ սխալները չանեք։ Ուրեմն նրանք մոտիվացված են, նրանք ոգևորվում են այն արդյունքով, որ իրենք պիտի հասնեն, այսինքն հա, շատ սիրում եմ։ Краски. Հա, դες կուշեղը չկեղտոտվե շատ։ Ուրեմն նրանք ոգևորվում են, նրանց մեջ էներգիա կա, երբ իրենք պատկերացնում են ուր են իրենք հասնելու, դա իրենց մեծ էներգիա է տալիս։ Նրանք պարտաճանաչ են, սա նույնպես շատ լավ հատկանիշ է, երբ նրանք իրենց խոսքի տերն են լինում, որոշել են սա անել եւ դա անում են, այսինքն դա եւս լիդերական հատկանիշ է, պարտաճանաչությունը։ Ինչպես դա կարող ենք հասկանալ, երբ օրինակ առաջադրանք կա տրված, տեսանյութ կա տրված նայելու եւ ոսկիները անմիջապես նայում են եւ արձագանքում են։ Հենց որ իմ գործընկերուհիները տրամադրված տեսանյութը նայում են եւ արձագանքում են, սկսում են հարցեր տալ տվյալ տեսանյութից, ես ուրախանում եմ, ասում ուղ, ես ոսկի եմ գտել։ Ունեն նպատակ։ Այո, աղջիկներ, բոլոր ոսկիները, լիդերները, հաջողակ մարդիկ ունեն նպատակ, որովհետև նպատակն է, որ մեզ ուժ է տալու, որ մենք աշխատենք։ Եթե մենք հայտնվում ենք այս նախագծում, ուրեմն մենք նպատակ ունենք։ Գիտեք, ինչ մի լավ հատկանիշ ունեն նաև լիդերները, որ նրանք նախաձեռնող են նոր մարդկանց հրավիրելու հարցում։ Ոչ թե նստում եւ սպասում են, երբ է նաստավնիկն ասելու դե արի հրավիրենք մարդկանց, այլ իրենք են ասում. Ես ոնց հրավիրեմ մարդկանց, օգնիր ինձ, ինչ անեմ, ես ուզում եմ արդեն իմ թիմը մեծացնել, այ հենց այսպիսի կարծիքներ եմ լսում, շատ ուրախանում, հասկանում, որ այստեղ լիդերը արդեն, որովհետև նա հասկացել է, որ այստեղ պետք է հրավիրի մարդկանց եւ արդեն նախաձեռնությունը իր ձեռքն է վերցնում, նա պատրաստ է դա անել եւ չի սպասում։ Այս սա հրաշալի հատկանիշ է, որ եթե դուք տեսնում եք ձեր գործընկերուհիների մեջ, պետք է ուրախանաք, ուրեմն դուք ոսկի ունեք։
Հետո ասեմ, որ ոսկիների հետ շատ հավես է, նրանք շատ տրամադրվող են, նրանց հետ հետաքրքիր է եւ հումոր անելը եւ ընդհանրապես կյանքի հետ կապված է, այսինքն կոպիտ ասած սառած մարդիկ չեն, այսպես կարող եմ ասել, նրանք դրական մարդիկ են, նրանք լի են էներգիայով, նրանք լավ են մտածում, ոչ թե հակառակը։ Այս նույն թվարկածների հակառակը նրանք դատարկներն են, արծաթները նրանց մեջտեղում են գտնվում, հա, այն որ համ այսպես են, համ այնպես են, եւ դուք խոսում եք նրանց հետ եւ զգում եք, որ իրանք գնում են դեպի այս թվարկած կետերը, 1-2, հա, այս կողմ են գալիս, ուրեմն նրանք հույս կա, որ կդառնան ոսկիներ։ Իսկ եթե հակառակն է, Եվ դուք իրենց մոտիվացնում եք, խորհուրդներ եք տալիս, խոսում եք դրական բաներից, բայց իրանք էլի պտտում են, հա, ինչքան դուք լավ բան եք ասում, իրանք մի բան գտնում են բողոքելու, դժգոհելու, այստեղ արդեն մտածելու տեղիք է տալիս, որ չէ, ոնց որ իրանք կամ դեռ ժամանակը չի, կամ իրանք ուղղակի իրանք դնում են ոսկու տեղ, բայց իրականում նրանք դատարկներ են, այսինքն դատարկները չեն սիրում սովորել, նրանք ամեն ինչ գիտեն, իրենց թվում է իրենք էլ սովորելու ոչինչ չունեն, նրանք անդադ դժգոհում են, բողոքում են, լարված են, բացական է իրենց մտքերը, հա, նրանք հարցեր չեն տալիս, օգնություն չեն խնդրում, այսինքն իրանք ամեն ինչ գիտեն, իրանք ամեն ինչով հերիք է իրենց, այն ինչ որ կա իրանց հերիք է, Եվ այս դեպքում ուղղակի մեր ճանապարհները նույն ուղղությամբ չեն կարող գնալ։ Իրանք առանձին ճանապարհ ունեն, մենք նույն ճանապարհով չենք գնում։ Մենք նույն նավի մեջ չենք կարող գտնվել, որովհետև դա այն ուղին չի, որը մեզ պետք է։ Դատարկ նավերը հիմնականում լողում են ծովի ալիքների վրա։ Որտեղ տարավ քամին, այն կողմել գնում են իրանք։ Այսինքն կյանքի հոսանքի մեջ են։ Կյանքը ուր տարավ, հանգամանքները ինչպես դասավորվեցին, այդպես էլ իրենք գնում են։ Ու տենց մեղադրելով ճակատագրին, բախտին, հարևանին, բարեկամին, ծնողներին, պետությանը, այսպես միշտ մեղավորներ են գտնվում, թե ինչի սենց եղավ։ Իսկ ոսկիները, իրենք գիտեն կոնկրետ ուր են գնում։ Իրենք ունեն իրենց նավաստին, հա, իրենց նավի իրենց ուղղությունը ունի, գիտեն կոնկրետ ուր են գնում եւ իրենց ոչինչ չի խանգարում։ Ոչ քամին է խանգարում, ոչ նավի ալիքներն է խանգարում, կան այդ հանգամանքները, այո, խանգարող հանգամանքները կան, բայց նրանք իրենց ուղեցույցը ունեն եւ գնում են իրենց ընտրած ուղղությամբ։ Այս սա արդեն ոսկիներն են։ 6-րդ դասը, աղջիկներ, այս նավերի դասը շատ եմ սիրում։ Կա էլի մարդ, որ իմ նման շատ է սիրում։ Հիմա գնացինք 6-րդ դասին։ Սա աղջիկներ մարդ հրավիրելու մեթոդներից մեկն է։ Այստեղ հեղինակը պատմում է, թե ինչպես կարելի հրավիրել մարդկանց երրորդ դեմքով։ Նրանք ովքեր խուսափում են մարդուն անմիջապես առաջարկ անելուց, ահա, կան իմ նման այս դասը շատ սիրողներ, ուրախ եմ։ Տեսեք, սա հետաքրքիր մեթոդ է, որը կարող եք օգտագործել նոր գործընկերներ հրավիրելու համար, օգտագործելով երրորդ դեմք, այսինքն ոչ թե անմիջապես տվյալ մարդուն հրավիրել, այլ հետևյալ հարցով սկսել, հա, օրինակ դուք զանգահարել եք ձեր ընկերուհուն եւ հարց եք տալիս, արդյոք ինքը կունենա ծանոթ մարդ, ում հետաքրքիր կլինի վաստակել, օրինակ $1000 եկամուտ, դուք փնտրում եք խելացի աշխատասեր կնոջ եւ արդյոք նա կունենա այդպիսի ծանոթ ում գումար է պետք աշխատել։ Եթե ձեր զրուցակիցը adekvat է, այսինքն գիտեք ինչ նկատում, այսինքն իրեն հետաքրքիր է գումար աշխատելը, ինքը հարց կտա, իսկ ինչի մասին է խոսքը, մի հատ ինձ ասա ես հասկանա, որ իմանամ ում առաջարկեմ դա, ես ստացվում է դուք ավտոմատ նրան բիզնես պրեզենտացիա եք անում։ Եթե նա ձեզ ուշադիր լսեց եւ նա հասկանա դուք ինչ եք ասում, հենց ինքն էլ կարող է դառնալ ձեր բիզնես պարտներ, այսինքն այդ երրորդ մարդը կդառնա ինքը։ Սա մեթոդ է, որպեսզի մարդկանց ներկայացնեք ձեր առաջարկը, կարող եք հա, էլի արփին, տենց մի բան, սա կարող եք օգտագործվել։ Եթե այս մասին խոսվում է, ապա այն փորձված մեթոդ է եւ այն աշխատող մեթոդ է, կարող եք դուք նույնպես դա կիրառել։ Մյուս դասը, աղջիկներ ջան, ուրեմն 7-րդ դասը, սա մեր ժամանակի ծախսի մասին է, այսինքն ինչպես ծախսենք մեր ժամանակը։ Տեսեք, մենք գալով նախագիծ ունենք որոշակի ժամանակ, որը պետք է հատկացնենք մեր բիզնեսին։ Ինչպես պիտի բաշխենք մեր ունեցած ժամանակը։ Սկզբնական շրջանում, ուրեմն, մեր ամբողջ ժամանակը, որը մենք ունենք բիզնեսի համար, պետք է ծախսենք մարդ հրավիրելու եւ այդ մեր պրակտիկայի վրա։
Որովհետև մեր հիմնական աշխատանքն է հրավիրել մարդկանց, չէ՞, այն ընթացքում, որ մենք սովորում ենք, դրա հետ միաժամանակ մենք պետք է եւ սովորենք եւ հրավիրենք նոր մարդկանց։ Նորիկը ուրիշ բան ու գործ չունի, այսպես ասած։ Եթե դուք սկսնակ եք, եթե դուք դեռ չունեք ձեր 5 բիզնես պարտներներին, ապա ձեր աշխատանքն է հրավիրել նոր մարդկանց եւ այդ ընթացքում դուք կսովորեք։ Այսինքն, գիտեք ոնց, տեսեք շատ է լինում դեպքեր, երբ իմ գործընկերուհիների հետ խոսում եմ, ասում են ես չաթում, ամեն օր չաթում եմ, հետևում եւ այլն։ Երեխեք, շատ լավ է որ դուք չաթում եք, բայց եթե դուք գործողություն չեք անում, ձեր չաթում ստացած ինֆորմացիան նշանակում է չեք կիրառում, որովհետև դուք դա եք սովորում ուսուցման ընթացքում։ Այդ տեսեք հիմա մենք սովորում ենք այս դասերը, չէ՞, որտեղ ամեն ինչ ասում են չպետք է անել։ Եվ եթե դուք դա չեք կիրառում, ստացվում է, որ դուք ձեր սովորածը չեք օգտագործում եւ դա բնականաբար կհանգեցնի նրան, որ դուք աճ չեք ունենա, իսկ հետո կնեղվեք, կասեք, վայ, ես չաճեցի բիզնեսում։ Իսկ եթե ձեր սովորածը կիրառում եք, ապա դուք անպայման աճ կունենաք։ Ահա տեսեք, հիմա ես ձեզ հստակ ասում եմ, սա 100%-անոց ինֆորմացիա եմ ձեզ ասում։ Եթե ուզում եք աճել, ձեր սկզբնական ամբողջ աշխատանքը պետք է ուղղացնի նոր մարդկանց։ Եվ դուք արդեն կունենաք ձեր թիմում ձեր ոսկիներին, ապա այս ժամանակ արդեն ձեր ժամանակի որոշակի տոկոսը, օրինակ 80%-ը կարող եք ծախսել այ 5 հոգուն առաջ տանելու համար, այսինքն սովորեցնել, նրանց օգնել հրավիրել մարդկանց, հա, եւ մնացած մասը ծախսել էլի մարդ հրավիրելու, որտեղ մենք անընդհատ այդ process-ի մեջ ենք, կապ չունի ստատուսում են գտնվում։ Այդ տեսեք, հիմա ես ընկերությունում բարձր ստատուսում եմ, տնօրեն եմ, բայց դա չի նշանակում ես պետքա մարդ չհրավիրեմ։ Ես նույնպես նորեկի նման հրավիրում եմ մարդկանց, որովհետև բոլորս էլ գիտենք, որ յուրաքանչյուրը չէ, որ գալու է ու լինելու է բիզնես պարտներ։ Հիշեք, որ ոսկիները իրենք կան, բայց իրենք շատ չեն, եւ մենք պետքա շատ մեծ քանակի մեջից գտնենք ոսկիներին։ Ընդհանրապես այդպես է։ Հիշեք, ոսկու հանքերում ինչպես են գտնում ոսկին, այն նույն տարբերակով մենք ենք գտնում մեր ոսկիներին, այսինքն շատ աշխատանքի արդյունքում, երբ մենք շատ ենք փնտրում, մենք գտնում ենք մեր ոսկիներին։ Այնպես որ աղջիկներ ջան, պետքա սա հասկանանք եւ մեր ժամանակը անիմաստ չվատնենք։ Շատ դեպքերում մարդկանց թվում է, թե իրենք ժամանակ են հատկացնում, բայց երբ անալիզ ենք անում ավելի խորությամբ, հասկանում ենք, որ այդ ժամանակը ուղղված չէր այն գործողություններին, որը պետքա աճ տա բիզնեսում։ Այսինքն ուղղված չի մարդ հրավիրելուն։ Այնպիսի գործողություններ են, որոնցից օգուտ չկա, այսպես ասած։ Այ ենթադրենք մարդը ինտերնետում աշխատում է, ակտիվ գործընկեր է փնտրում, բայց ինքը շեղվել է։ Ենթադրենք ինչ որ չգիտեմ, պոստերի մեջ է շեղվել, նկարների մեջ կամ վիդեոների մեջ է շեղվել, բայց իրան թվում էր, որ ինքը օնլայն աշխատանք էր կատարում, բայց իրականում դա այդպես չէր։ Դրա համար աշխատեք ձեր ժամանակը, կարողանաք վերահսկեք, որպեսզի անիմաստ չանցնի, չկորցնեք։ Ամենաթանկ բանն է ժամանակը, փորձեք չկորցնել, աղջիկներ։ Մյուս դասը 8-րդը, ուրեմն տեսեք, այստեղ շատ հետաքրքիր օրինակ է բերում խարույկի մասին, այսինքն տեսեք աղջիկներ, ասում ընկերովի հավեսա չէ ամեն ինչը, բիզնեսն էլ այդպես, եթե դու բիզնեսում մենակ ես, ապա քո շանսերը շատ փոքր են, ինչպես օրինակի մեջ ասում է խարույկ վառելու օրինակը, հա, մեկ փայտով չես կարողանա, չէ, խարույկ վառես, ինչ կլինի, պետք է մեկ փայտով ոչ մի բան չի լինի, այսինքն դու մենակ ոչինչ չես կարող անել այս բիզնեսում։ Երբեք ոչ ոք թող չասի, ես մենակ կանեմ, ես մենակ կարող եմ, չէ, մենակ հնարավոր չէ, աղջիկներ։ Այ օրինակի մեջ ասում է 2 փայտով կարելի է կրակ ստեղծել, 2-ով կարելի է ինչ-որ գործողություն անել, չէ, 3-ով կարելի է բոց ստանալ, իսկ 4-ով կարելի է խարույկ ունենալ։ Սա ինչի մասին է, այսինքն երբ մենք թիմը մեծանում է, արդեն մեր թիմը ստեղծվում է, արդյունքը այ խարույկի նման է։ Արդյունքը այն է, ինչ որ պետք է, այսինքն արդեն ջերմություն կա, արդեն հավեսա, չէ, խարույկը ինչ է իրենից ներկայացնում։ Այդ դա լինում է այն ժամանակ, երբ մենք արդեն ունենք թիմ, եւ այդ ամեն ինչը պետք է երեխեք լինի նաստավնիկի հետ, հա, այսինքն գիտեք ոնց մեր բիզնեսին համու հոտ է տալիս նաև այդ նաստավնիկի ներկայությունը, լիդերի օրինակը, եւ նաև այստեղ մի հատ այսպիսի օրինակ է բերում հանդիպումների ժամանակ, երբ մարդը մենակ է, դեռ այն չի, չէ, վիճակ, օրինակ, եթե դուք մենակ խոսում եք ձեր
սնորեկի հետ։ Հիմա պատկերացրեք հրավիրում եք ձեր նաստավնիկին։ Ավելի լավ է չէ ստացվում, երբ նաստավնիկն է գալիս եւ իր փորձով է կիսվում, սա լրիվ ուրիշ է, կամ եթե ձեր խոսակցությունը մասնակցում է օրինակ ընթացքում նաստավնիկի այն լիդերը, ով արդեն հաջողության է հասել իր օրինակով, պատկերացնում եք ավելի շատ է չէ էմոցիաները, այսինքն ձեր նորեկը, այդ նորեկը արդեն ավելի լավ է պատկերացնում, միացավ նաստավնիկի լիդերով հաջողության է հասել, այս դեպքում արդեն ամեն ինչ այլ է լինում։ Դրա համար աղջիկներ աշխատեք ձեր պրեզենտացիաների ժամանակ, ձեր գործունեության մեջ տեսնել նաև ուրիշների փորձը, ներգրավել նաև ուրիշների փորձը, ձեր նաստավնիկի, ձեր լիդերների, ում դուք օգնել եք առաջ են գնացել, ովքեր ուժեղ են, խելացի են, պետք է նրանց անընդհատ նրանց մասին պատմել, ցույց տալ որպես օրինակ։ Որովհետև տեսեք օրինակ ես միշտ իմ նաստավնիկների օրինակ առանց իմ նաստավնիկների օրինակի ես չեմ պատկերացնում, որովհետև դա ինձ համար օրինակ է եղել եւ դա նաեւ օրինակ կարող է լինել իմ սկսնակի համար։ Իհարկե նաեւ ինձ համար վառ օրինակ են իմ լիդերները, ովքեր սկսեցին, ովքեր հասան հաջողության եւ այսօր դրա մասին չխոսել ուղղակի հնարավոր չի։ Այնպես որ այդ թիմային աշխատանքը անպայման պետք է լինի։ Նաև աղջիկներ այս դասի մեջ խոսվում է այն մասին, որ նաստավնիկը չպետք է լինի միայն խոսողի դերում, այլ մենք որպես նաստավնիկներ, եթե հրավիրել ենք նորեկներ, պետք է կարողանանք նաև լսել։ Լսելու ունակություն, սա ընդհանրապես ոչ միայն այս բիզնեսում, առհասարակ կյանքում շատ լավ հատկանիշ է եւ դու կարողանում ես լսել դիմացինիդ, կարողանում ես հասկանալ եւ ընդհանուր կոմպրոմիսի գալ, հա, հասկանալ դիմացինի, դա շատ լավ հատկանիշ է, խորհուրդ եմ տալիս, որպեսզի դուք նույնպես ոչ թե միայն ասողի դերում լինեք, այլ նաև լսողի դերում լինեք։ Թույլ տաք արտահայտվեն ձեր գործընկերները, որպեսզի դուք իրանց կարողանաք ճիշտ օգնություն առաջարկել, որովհետև մեր աշխատանքի իմաստը դա մարդկանց օգնելն է։ Այսինքն աղջիկներ ջան, մենք չենք կարող միայն մեր մասին մտածել։ Այս բիզնեսում ով գալիս է եւ մտածում է միայն իր մասին, իր շահի մասին, ինքը չի կարող հաջողել։ Այստեղ մենք պետք է մտածենք մեր բիզնես պարտներների մասին, այն 5 հոգուն կամ այդ 5-ի մեջի 5-ը, եթե նրանք են հրավիրել արդեն իրենց ընկերներին, հա, եթե մենք իրենց մասին չմտածենք, իրենց աճի մասին չմտածենք, մենք երբեք չենք աճելու։ Սա շղթա է, որ մենք մեկս մյուսով կապակցված ենք իրար հետ ու եթե իմ թիմակիցներից ինչ որ մեկը չի հաջողվում, դա իմ անհաջողությունն է, եթե հաջողվում է, դա իմ հաջողությունն է։ Այնպես որ անհնար է այստեղ ինչ որ մեկը մենակ ինքնուրույն առաջ գնա առանց ուրիշներին օգնելու։ 9-րդ դասը շատ հետաքրքիր է, սա մոտիվացիայի մասին է։ Ինչն է մեզ մոտիվացիա տալիս աղջիկներ։ Ինչի վրա մենք պիտի ուշադրություն դարձնենք, տեսեք, մենք բոլորս էլ ունենք երկու տեսակ մոտիվացիա այս բիզնեսում, ինչի մասին հեղինակը խոսում է, մոտիվացիա դեպի ներքև եւ մոտիվացիա դեպի վերև, երկու ուղղություններով, այսպես վերև ներքև սլակներով պատկերացնենք, ափսոս մարկերս փչացավ։ Տեսեք, երկու ուղղություններով մենք ունենք։ Ինչա ստացվում, առաջինը, որը ներքև է ուղված, տեսանյութի մեջ, ու գրքի մեջ համեմատում է տաք բաղնիքի հետ, այսինքն այդ պահը բաղնիքում երբ տաքը շատ լավ է, բայց երբ դուրս ես գալիս առում ես, չէ, ժամանակավոր է դա, այսինքն անմիջապես անցնում է, եւ դա այն ոգևորվածությունն է, երբ մենք սկզբում ձեռք ենք բերում, այսինքն տեսեք, նորեկը հայտնվել է բիզնես, նաստավնիկը պատմել է, որ այստեղ դու կարող ես միլիոն վաստակել, բնակարան գնել, մեքենա գնել, այդ ամեն ինչ ինքը լսում է, ոգևորվում է դրանով, իր մոտիվացիան բարձրանում է։ Ինչա տեղի ունենում։ Դա կարճատևում ինչու, որովհետև նա հաջորդ օրը սկսում է պատմել իր էմոցիաների մասին եւ իր շրջապատը, քանի որ գիտենք, որ շրջապատը ինչպիսին է, հա չեն սիրում մարդիկ ուրախանալ դիմացինի թևութիկունք լինելու համար, հիմնականում ինչ են ասում։ Վայ, այս ինչ ես անում, դու սխալ ուղղություն ես ընտրել, հա քեզ կխաբեն եւ այլն, ու ինչ ալինով բարձր մոտիվացիան չկա։ Դրա մոտիվացիան ընկնում է։ Եվ հետո այստեղ ինչա շարունակում, եթե տվյալ լիդերը գոնե մի քիչ իր մեջ, լիդեր չի դեռ, հա, սկսնական։ Եթե իր մեջ դեռ գտնում է մի փոքր ուժ եւ այդ մասին խոսում է նաստավնիկի հետ, ապա նաստավնիկը տանում է աշխատանքներ եւ նորից բարձրացնում է մոտիվացիան, այսինքն բացատրում է, որ դա նորմալ է, դու այդպիսի ռեակցիա պիտի ստանաս, որ գոյություն
կարողություն ունեն մերժումներ։ Շատերը չեն էլ խոսում նաստավնիկի հետ, այդպես ընկնում են մոտիվացիայից ու մոռանում են ամեն ինչի մասին։ Ես կասեմ, դա ավելի շատ թույլ տեսակներն են, իսկ ուժեղ տեսակները մի հատ իրանց հավաքում են, ասում են, բայց սպասի մի հատ մյուս կողմն էլ լսեմ։ Ես այս կողմը լսեցի, իսկ մյուս կողմը, եւ արդյունքում ուսումնասիրելուց հետո հասկանում են, որ բայց ճիշտ է, որովհետեւ դա հենց այնպես չի, հա, այդ քննարկումը գնում, ինչի համար են մերժում եւ այլն։ Մի խոսքով սա արագ անցնող մոտիվացիան է, որը ներքև է ուղված, իրան պետք է անընդհատ հարմացնել, անընդհատ աշխատանք տանել, այսինքն նաստավնիկ այստեղ պետք է հա ստարտի լինի, որովհետեւ նորեկին անընդհատ մոտիվացիան բարձր պահի։ Երկրորդը աղջիկներ դեպի վերև դա թիմի կառուցումն է։ Այսինքն երբ նաստավնիկը օգնում է սկսնակին թիմը կառուցել, նրա սովորացնում է, նրա հրավիրած մարդկանց սովորացնում է, նա արդեն տեսնում է, արդյունք է տեսնում, նա տեսնում է, որ իր թիմը աճում է։ Եվ դա իր համար արդեն մոտիվացիա, որտեղ իր աչքի առաջ իր թիմը զարգանում, ինքը ստատուսներ է բացում։ Այսա արդեն մոտիվացիա է, որը տանում է դեպի աճ եւ իր մոտիվացիան արդեն տեղում է լինում։ Դրա համար շատ լավ մեթոդ է սկզբնական շրջանում սկսնակին օգնել, ոչ թե նրա փոխարեն, այլ երեխեք չշփոթենք սա, ոչ թե նորեկի փոխարեն, այլ նորեկին օգնելով։ Օգնել հրավիրել մարդկանց, սովորեցնել նրա հրավիրած մարդուն, սովորեցնել իր հրավիրած մարդու հետ աշխատանք կատարել։ Եվ այս ամեն ինչը անում է նաստավնիկը, անում է մեծ սիրով, մենք բոլորս մեր թիմում ընդհանուր հա մեր on-line նախագծի շրջանակներում բոլոր նաստավնիկները շատ սրտացավոր են, շատ հավեսով աշխատում են իրենց թիմակիցների հետ եւ սովորացնում են։ Այնպես որ աղջիկներ ջան, այս դեպքում ստեղծվում է շատ հավես թիմ, պատերժկայով թիմ, մեկը մյուսին օգնելով մարդիկ առաջ են գնում։ Так, ինչ է տեղի ունենում։ Նաև այստեղ մի հետաքրքիր մոտիվացիոն քայլ կա, մոտիվացիան բարձրացնելու пассив խորհրդատուների ու մոտիվացիան ընկած է ինչպիսի տարբերակ։ Տեսեք, երբ մենք մեկս մյուսի անվան տակ էսպես հա գրանցումներ ենք անում, ստրուկտուրա է զարգանում, ինչպես այստեղ ցույց տվեցի ես ձեզ։ Տեսեք, երբ այսպես մենք իրար անվան տակ գրանցումներ ենք անում, երբ օրինակ այս լիդերի մոտիվացիան պակաս է, նա վատ է աշխատում, նա արծաթ է, բայց այստեղ մենք հայտնաբերել ենք ոսկի, հա, օրինակ նրա հրավիրած մարդն է կամ այս մյուսի, այստեղ կա ոսկի։ Մենք սկսում ենք ոսկիի հետ աշխատել, նրան օգնում ենք առաջ գնալ եւ այս արծաթը տեսնում է, որ իր ներքևում, իր թիմում կա իրենից ուժեղ մարդ։ Եվ նա սկսում է մտածել, իմ գործընկերուհին ակտիվ է, նաստավնիկս իրան շատ ուշադրություն դարձնում, դե գիտենք, չէ, ոսկիներին ենք առաջին տեղը տալիս, ոսկիներից շատ ենք աշխատում, նա տեսնում է աճը իր թիմի, հասկանում է, որ սա իր բիզնեսն է զարգանում եւ սկսում է ակտիվանալ, գնում է դեպի ոսկու ճանապարհով, արդեն օրինակ է վերցնում, նրա մոտիվացիան բարձրանում է եւ նա նույնպես սկսում է աշխատել։ Սա եւս շատ լավ մեթոդ է, սենց անկյունում մնացած լիդերին, եթե իրոք իր մեջ ավելի շատ լիդերական հատկանիշներն են, պարզապես ինչ-որ պահի մոտիվացիայից ենկած, դա շատ լավ մեթոդ է արթնացնել իրեն եւ մոտիվացիան ուժի դնել, հա։ Գիտեք ինչն է հետաքրքիր, եթե մարդը տեսակով դատարկի մեջ էր, այսինքն դատարկն ավելի մեջ էր մտնում, ինչ ուզում ա լինի ներքևում, միևնույն ինքը տեղից չի արթնանալու, դա այդպես է, այսինքն դուք չմտածեք, որ դա բոլորի համար ստանդարտ է, դա վերաբերվում է արծաթներին, ովքեր ավելի հակված են ոսկի դառնալ։ Եթե ձեր այդպիսի ստրուկտուրայում կան արծաթներ, որոնք հակված են ոսկի դառնալու, ապա նրանք անպայման այդ ուղղությամբ կաշխատեն, կակտիվանան։ Եվ երեխեք 10-րդ դասը խոսում է աստղի մասին, որտեղ մեր աստղի գագաթները պատմում է աստղի մենք պետք է ունենանք մեր աստղը, այսինքն մեր էլի 5 պարտներները, ամբողջ գիրքը կարելի ասել յուրաքանչյուր դասի մեջ 5-ը նշվում է, դա մեր 5 ключевի պարտներներն են, որոնք որ ոնց է դա լինում, մեր գլխավոր հա բիզնես պարտներներն են աստղի գագաթներին, 5 գագաթանի աստղն է, այսպես պատկերված, հա։
Տեսեք աղջիկներ, սա մեր բիզնեսն է, պատկերացրեք մեր բիզնես պարտներներ են, ամեն գագաթում գտնվում են մեր պարտներները, հենց մենք այս աստղ ունեցանք, ուրեմն մենք ունենք հաջող բիզնես։ Ովքեր են այս գագաթների հինգերը, հիշում եք սկզբից ասեցի, երեխեք բիզնես իրականում շատ մարդիկ են գալիս, այսինքն մենք մեր 5 աստղերին կարող ենք գտնել դա մի օրվա բան չի, այսպես հազես վստահ ասում եմ, դա կարող ենք գտնել 6 ամսում, կարող ենք գտնել 1 տարում, 2 տարում, բայց նրանք բոլոր գրանցվողները չեն, այլ այն մարդիկ են, ովքեր ձեր նման են, եթե դուք ունեք նպատակ, եթե դուք ոգևորված աշխատում եք հանուն մի կարևոր կետի հասնելու ու այդպիսի մարդ ունեք ձեր թիմում, որ ձեզ կրկնում է, այն նա է, որովհետև օգտվողներ կգան, վաճառք արողներ կլինեն, չէ՞ որ ընկերությունը ունի 3 տեսակ առաջարկ, այսինքն ունի առաջարկ ուղղակի օգտվել, ունի առաջարկ վաճառքով զբաղվել եւ բիզնես զարգացնել։ Ու անգամ բիզնես զարգացնողների մեջ չի միշտ, որ մարդիկ հենց հասկանում են բուն իմաստ ու սկսում են աշխատել, շատերը մաղվում են։ Մաղվում են ինչու, որովհետև հայտնվում է մերժումը, հայտնվում է սովորելու կետերը, հա, աշխատելու պահը, որովհետև գիտեք ինչն է հետաքրքիր։ Սկզբում երբ մարդիկ լսում են ազատ գրաֆիկ, մի հատ հետաքրքիր բան է կատարվում մարդկանց հետ, իրենց թվում է, եթե ազատ գրաֆիկ է, ուրեմն պիտի չաշխատեն ու գումար վաստակեն։ Ցավոք սրտի դա այդպես չի, հնարավոր չի չաշխատել ու գումար վաստակել, բայց որ հասկանում են պետք է աշխատեն, մտածում են, օй չէ, օրինակ այսօր այդպիսի դեպքի հանդիպեցի, երբ կարծիք է հնչում այսպիսի, դե այս բիզնեսում պետք է ժամանակ հատկացնել։ Իսկ օրինակ գիտեք մի այնպիսի նախագիծ, որտեղ մասնագիտություն կլինի, բիզնես կլինի, որ առանց ժամանակ հատկացնելու պետք է հասնել լուրջ արդյունքների, օրինակ վաստակել $1000, $2000, $5000, $10000 եկամուտ ու ժամանակ չհատկացնել։ Գոյություն չունի, եթե գոյություն ունի կարող եք ասել երեխեք ջան, ես օրինակ չգիտեմ, ինձ հետաքրքիր կա նման հնարավորություն։ Մենք մասնագիտություն ստանալու համար մենք լիքը ժամանակ ենք դնում եւ արդյունքում ինչ վարձատրություն ենք ստանում։ Այ ովքեր վարձու աշխատողներ են գիտեն, ինչքան հնարավորություն ունենք աճելու եւ մենք այդքան ժամանակ ենք դնում մասնագիտություն ստանալու։ Օրինակ ես 4 տարի ժամանակ եմ դրել մասնագիտություն ստանալու եւ չեմ վաստակել եւ հույս էլ չկար եւ էլի չկա հույս, եթե ես իմ մասնագիտությունով զբաղվեմ, կարող եմ վաստակել այնքան, որքան հիմա եմ, նախ այն կեսի չափ չեմ կարող վաստակել, ինչքան որ հիմա եմ վաստակում, ընդամենը այստեղ դնելով 3 տարի։ Ընդամենը 3 տարում ես մի քանի անգամ ավելի շատ եմ վաստակում, քան ես կարող եմ մասնագիտությամբ վաստակել։ Եվ այն է ղեկավարի ներքո աշխատելով։ Այնպես որ աղջիկներ, մենք պետք է գտնենք մեր 5 բիզնես պարտներներին, իրենք կան, իրենք մեզ սպասում են, որտեղ մենք միակը չենք, ովքեր սիրում են լավ ապրել, ովքեր ուզում են առաջ գնալ, ովքեր ունեն նպատակներ, մեր նման կենսուրախ, դրական, աշխատասեր մարդիկ շատ կան։ Պարզապես իրենց պետք է գտնենք։ Սա գրքի վերջաբաններ, աղջիկներ, եւ ինչ եմ ուզում խոսել, ինչ եմ ուզում ասել, գրքի մեջ էլ այդ մասին ասում, եւ ես համաձայն եմ այդ մտքի հետ, որ ցանցային բիզնեսով չի զբաղվում այն մարդը, ով չի հասկանում ցանցային բիզնեսը։ Ես դրանում համոզված եմ, որովհետև հնարավոր չի հասկանալ այս նախագծի իմաստը, տված հնարավորությունը եւ չզբաղվել այս նախագծով, չաշխատել, չդնել էներգիա ու ժամանակ։ Սա ամենալավագույն տարբերակն է այս պահին հատկապես կանանց եւ մայրիկների համար, որոնց պետք չի հատուկ մասնագիտություն, որոնց պետք չի հատուկ տարիքային սահման, հատուկ արտաքին, հատուկ իմացություն, լեզուներ ու չգիտեմ ինչ, տանից բացակայել, իրենց տան, իրենց երեխաների կողքից վաստակել այնքան, որքան երազել անգամ չեն կարող։ Դա հասկանալ եւ հրաժարվել, ես adekvat չեմ համարում այդպիսի մարդկանց, ամեն դեպքում սա իմ անձնական կարծիքն է, ես ոչ մեկի վզին չեմ փաթաթում իմ կարծիքը, դա իմ կարծիքն է, եթե ես հասկանում եմ, որ այստեղ ես կարող եմ մի քանի անգամ ավելի շատ վաստակել, քան ինչ որ վարձու աշխատանքում, եւ ես դա թողնեմ ու գնամ վարձու աշխատանք կատարեմ, դա կլինի իմ ընտրությունը, այնպես որ դա յուրաքանչյուրի ընտրությունն է, ինչպես կընթանա իր ապագան, հա, իր կյանքի մնացած տարիները, ավելի բարեկեցիկ, թե հակառակը, այնպես որ աղջիկներ, ինչ եմ ձեզ խորհուրդ տալիս, երբ դուք հայտնվում եք ինչ որ իրավիճակում, երբ ուզում եք ավելին ունենալ, բայց չեք կարող, ոչ թե ձեզ զրկեք
այդ մտքերից, այդ երազանքներից, այդ հնարավորությունից, կրճատելով ձեր ծախսերը, հրաժարվելով ձեր նպատակներից, երազանքներից, այլ հակառակը արեք, փնտրեք տարբերակ, որպեսզի առաջ գնաք եւ ձեր ուզածին հասնեք։ Ոչ թե հրաժարվեք ձեր նպատակներից, այլ տարբերակ փնտրեք եւ գործեք։ Այդ դեպքում, եթե դուք փնտրեք, անպայման գտնելու եք, անպայման հասնելու եք։ Ես այսքանն էի պատրաստել, շնորհակալ եմ բոլորից, ովքեր մասնակցեցին։ Հույսով եմ կվերցնեք այստեղից կարևոր կետեր, ամեն մի դասից մի միտք, եթե դուք վերցնեք, մի միտք, եւ դա կիրառեք, հավատացեք, ձեր բիզնեսը կզարգանա։ Ունեք հարցեր։ Համաձայն եմ Արփինե ջան, որովհետև այն մարդիկ, ովքեր որ այսօր վարձում են աշխատողներ, նրանք մի օր նպատակ ունեին եւ նրանք մի օր պայքարեցին, այսօր հասել են իրենց նպատակին եւ վարձու աշխատողների միջոցով իրականացնում են իրենց նպատակներ, իրենց բիզնեսներն են աշխատացնում, զարգացնում եւ մենք էլ գնում ենք իրենց համար աշխատանք են կատարում, հաշվապահություն են կանում, քարտուղարուհու աշխատանք են կատարում, մենեջերի աշխատանք, վաճառողուհու, բանվորի, ցանկացած աշխատանք, հա, վարձու աշխատանք, գովազդային գործակալ եւ այլն, եւ արդյունքում զարգանում է այն մարդու բիզնեսը, ով մի օր ոչ մեկի չլսեց եւ ասեց ես հասնելու եմ այսինչ կետին, ջանք դրեց, եռանդ, աշխատանք, չլսեց ոչ ոքին եւ այսօր ունի աշխատողներ, ովքեր լսում են ուրիշներին եւ իրենց ստեղծելու փոխարեն օգնում են այդ նպատակ ունեցող մարդկանց իրենց երազանքները իրականացնել։ Այնպես որ մտածեք դուք ում երազանքներն եք իրականացնում, երբ ձգտում եք վարձու աշխատող լինել։ Արդյոք ձեր երազանքն է վաստակել ամբողջ կյանքում 100,000 դրամ կամ լինել ուղղակի տնային տնտեսուհի ամբողջ կյանքում ուղղակի մամա։ Մի բան էլ պատմեմ, երեք այնքան հավես էր, ավելի ճիշտ երեք աղջիկս պատմեց, այսօր ես ինքս տեսա ու նկարեցի, երբ ցածիկում, պարտեզում ծնողների աշխատանքների, մասնագիտությունների մասին էին խոսել, իմ աղջիկը ուրախ երեկոյան եկավ տուն ու պատմեց. «Մամա, գիտես, այնտեղ ասեցին, որ իմ մաման դիրեկտոր է կամպանիայում», ասենց ոգևորված պատմում է, մեզանից նկարներ էին ուզել եւ հետո հետաքրքիր կոլաժ էին սարքել եւ փակցրել էին պարտեզում իրենց խմբի պատին, շատ հետաքրքիր էր, ինձ լավ զգացի, հավես էր, երբ այնտեղ գրված էր, հա, որ դիրեկտոր կամպանիայում, մի խոսքով Եվ երեխաս էլ դա ոգևորված եկել էր պատմում էր, այսինքն ես ուրախ եմ, որ ես ոչ միայն մամա եմ, այլ նաև աշխատող առաջ գնացող մամա եմ, իմ երեխայի համար օրինակ, եւ ուզում եմ, որ բոլոր մամաները իրենց լիարժեք զգան եւ որպես մամա, եւ որպես կայացած կին, եւ իրենց ամուսինների համար, որովհետեւ հավատացեք, ամուսինների համար շատ հաճելի է, երբ իրենց կանայք ոչ միայն ճաշ շեփել գիտեն ու երեխային խնամել գիտեն, նաև որպես մասնագետ զարգանում են որևիցե մի ոլորտում։ Իսկ եթե մենք հնարավորություն չունենք կամ թեկուզ ունենք, բայց դա մեզ չի տալիս այն ապրելակերպը, որին ձգտում ենք, ուրեմն ցանցային բիզնեսը մեզ համար է։ Ցանցային բիզնեսը այն մարդկանց համար է, ովքեր ուզում են կայանան ու իրանց կյանքը շատ սիրուն դարձնեն։ Այնպես որ պաչիկներ եմ անում բոլորիդ, մաղթում եմ, որ ուժ ունենաք, համբերատարություն, համառություն, որ հասնեք ձեր նպատակներին։ Պաչիկներ բոլորիդ, շնորհակալ եմ, որ միացաք։ Ես հասցեցի հարցեր կան թե չէ, բայց չնայեցի գրել եք հարցեր թե ոչ, կներեք, եթե կան հիմա կարող եք ձեզ 2 րոպե այդպես կսպասենք։ Շնորհակալ եմ Կարճան, որ միացել էիր, շատ շնորհակալ եմ, պաչիկներ քեզ։ Ուրախ եմ, որ այստեղ էր, որ լսեցիր, մաքսիմում ուզում եմ ձեզ տալ այն ամեն ինչ, ինչ որ զգում եմ, այն ինչ որ ուզում եմ ձեզ փոխանցել, դա միայն երեխեք դրականն է, ուզում եմ, որ դուք հավատաք ձեր ուժերին, առաջին հերթին ինքներդ ձեզ հավատացեք, որովհետև ոչ մեկ ձեզ չի կարող հավատա այնպես, ինչպես դուք եք ձեզ հավատում, ձեր նպատակին հավատացեք, եթե այս նախագծում եք, ուրեմն հավատացեք, որ այս նախագիծը ձեզ օգնելու է, որ դուք հասնեք ձեր նպատակներին։
Ուրախ եմ շատ, որ միացել եք։ Շատ ուրախ եմ, որ հարցեր չունեք։ Այսինքն պարզ է դրա համար հարցեր չունեք, բայց հարցեր ունենալը շատ լավ է։ Աշխատեք միշտ ձեր նաստավնիկների հետ կապի լինեք, միշտ նրանց շատ հարցեր տաք, անհանգստացնեք ձեր հարցերով, երբեք չամաչեք, որ վայ շատ հարց տվեցի նաստավնիկիս, ամոթ է կամ նա զբաղված է, հիշեք, նաստավնիկը զբաղված է ոսկիներով, եթե ուզում եք ոսկին դուք լինեք, ուրեմն շատ հարցեր տվեք, ուրեմն սովորեք, դրական եղեք ու միշտ առաջ գնացեք, մի լսեք ոչ ոքի, ով կասի դու սա չես կարող, դա քեզ հարմար չի եւ այլն, ոչ ոք չգիտի դուք ինչպիսին եք, միայն դուք գիտեք, ոչ ոքի մի լսեք, թույլ մի տվեք, որ ձեր ապագան ինչ որ մեկը որոշի, եղեք դուք ձեր ճակատագիրը գրողը, հա, այսպես ասած։ Դե այսքան աղջիկներ, պակա, մինչ նոր հանդիպում, հաջողություն ձեզ բոլորիդ։